Սիրելիներս, ձեզ ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում և բնականաբար կիսվում ենք չէ ինչ-որ մի համեղությունով։ Ամեն անգամ, երբ որ ուզում եմ ինչ-որ մի բան պատրաստել, այնպես չի, որ մի նոր, հորինած, յուրահատուկ, հատուկ հաղադրատոմսեր եմ առաջարկում ձեզ, բայց մի տեսակ արդեն համաձայն եք իմ հետ, որ սովորել եք, չէ՞, մեկը մյուսին, ու նամանավանդ, երբ որ հերթը խմորեղեններին է հասնում, ճիշտ է պահքի շրջանը, շատ-շատ հետևորդներ ունեմ, շատ բարեկամներ ունեմ, որ ճշգրիտ ձևով պահում են պահքը, ճիշտ էլի օգտվում են խմորեղեններից, բայց այնպիսի խմորեղեններից, որ բնականաբար նախատեսված է պահքի համար, այսինքն գիտեք, առանց ձու, առանց ձեզ, առանց այն, մի խոսքով չմարանամ։ Հիմա իմ խոհանոցում, իմ համար, իմ տանը, եթե ասում եմ իմ խոհանոցում, ուրեմն իմ տանը, առանձնահատուկ նշանակություն ունի գաթաթխելու արարողությունը, շատ-շատ եմ սիրում գաթաթխելը, շատ-շատ եմ այն հաճույքով եմ անում ամեն գործ, ինչը անում եմ իմ համար նամանավանդ գաթաթխելու հետ, շատ հավեսին հիշողություններ ունեմ համաձայն եք իմ հետ, որ թրանգաթան լրիվ ուրիշ բան է, լրիվ ուրիշ համու հոտ ունի, ինչքան ուզում ա նույն խմորը պատրաստենք, նույնը բացենք, նոր տարվա համար նախատեսած խմորն եմ բացում, շերտավոր խմոր, շուտով իմ էջում կլինի բավականին նոր բաղադրատոմս, նոր պատրաստման տարբերակ, որ վստահ եմ դուր գալու ձեզ, քանի որ գիտեք տեղադրում եմ այնպիսի բաղադրատոմսեր, որ միշտ դուր գա ձեզ ու ինձ, ուրեմն ինձ դուր գա, չէ, որ նկարահանում եմ և տեղադրում էջում։ Հիմա այս խմորի մասին չի եղել, որ մի դժգոհություն, ինչ-որ մի վատ միտք, ով փորձելա, հավանելա, քանի որ ոնց կարելա չհավանել մի այնպիսի խմոր, որին չստացվելու ոչ մի տարբերակ չկա։ Ինչ անենք, տեսախցիկը թեքենք, սարգելիներս, այստեղ նախորոք խորիզն արդեն ունեմ բացած, ու հետևենք կրտնակի շարժումներին, որ անում ենք մենք մեր տան տիրուհիներով։ Տարբեր գաղափարներ կան, տարբեր արտահայտված մտքեր կան, որ շերտավոր խմորը շատ չի կարելի ալյուրով բացել, անընդհատ մի կողմի վրա պիտի բացես, բայց այս խմորը այն խմորն է, որ ոնց էլ ուզում ես բացես, ինքը միանշանակ հաստատ ստացվում է։ Այս Ռուսաստան, որ գնում էինք շերտավոր խմոր, գիտենք, որ բացելու ենք մի ուղղությունով, քանի որ այնտեղի խմորն այդպես էր։ Իսկ ես իմ խոհանոցում երբևիցե չեմ հիշում տենց դեպք, որ ասեմ բացելու ենք մի ուղղությունով, չկա նման բան։ Տեսնում եք ինչքան լավ բացվեց, ինչքան հաճելի ձևով բացվեց։ Հիմա ուզում եմ գաթաթխեմ ձեր հետ միասին, անիշանենք ու կտրվածքն էլ երևի թե
մատով դաթայի դեր բաց կանեմ, քանի որ վաղուցա նման դեր բացքով չեմ թխել, միշտ ավանդական ձևովն եմ արել, երկու շերտ եմ բացել, հանել, մեկն արդեն բացել եմ, մյուսն էլ այսա կբացենք, առաջինը կտրենք մատով գաթայի կտրվածքով, երկրորդն էլ իմ սիրելի կտրվածքով, ինչ ենք անում, սովորական խորիզ ենք անում, շատ եք սիրում շատ լցրեք, քիչ եք սիրում քիչ լցրեք, ոնց սիրում եք այդպես էլ լցրեք, բայց փոքրիկ ներքություն, այս կտրվածքի դեպքում մի քիչ կարելի է քիչ լցնել, որ ճիշտ լինի, այսպես հարգելիներս, չսեղմեցի, ոչինչ չարեցի, թե մտածում եք, որ կթափի ինքնեն ձևի կտրվածքա, որ հնարավորը փոքրինչ էլ թափվի, այսպես կողքը կփակենք, հարգելիներս, սեղանը հնարավորինս կաշխատենք մաքուր պահել, որ ձուն կսելու ժամանակ շատ չշիրոտ պի սեղանը ու կարողանանք գաթաները տեղափոխել։ Այսպես հիմա վերցնում ենք սուրտանակը, գիտեք ինձ թվում է ասելը պետք չի, ու այսպես այդ սղոց տանակը ավելի ճիշտ կլինի, այսպես կտրել ենք, առանց շտապելու հավեսով կտրել ենք, երկու շերտերն էլ անում ենք նույն ձևով ուղիղքից, հեշտ ու հանգիստ, առանց շտապելու, որից հետո հարգելիներս ձևի տեղնոց կտրվածք, և տեղափոխելու ենք տակ ջեռոց, թխենք 220 աստիճանը, այսպես, խնդրեմ, այսպես կտրում ենք,
չափես։ Տեղափոխելով ջրոց, տապակ ավելի ճիշտ։ Տեղափոխում ջրոց։ Խմծը։ Ահա, բացել եմ երկրորդ գունդը, տարածել խորիզը, հարկելի մերս։ Հիմա ինչ ամենում ինձ անել։ Եթե ոչ, ռուլետա նման հաթաթել։ Ես իմ ամենա սիրելի կտրվածքն է, շատ-շատ եմ սիրում այ հենց այս կտրվածքը, ու միշտ ինչքան գաթա եմ թխում, պարտադիր անում եմ, դե էլ չեմ մաղացնի, քանի որ ունեմ տեսանյութեր, կարող եք նայել ավելի մանրամասը և դուք էլ պատրաստել։ Կնքսենք, կտրենք և վերջ։ Վերջ, սիրելիներս, տեսնում եք, ինչքան իրանք լավ ստացված գաթաներ են, դիտավորյալ կողքի եմ դրել, որ տեսնեք, իրանք բարձր, սիրուն, տեղը-տեղին գաթաներ են ստացվել, որն էլ վերցնեմ, որն էլ ցույց տամ, խնդրեմ, տեսնում եք, տակից, գլխից, խնդրեմ։ Լավ թխված գաթաներ են, այնպես որ հարգելիներս, սա էլ իմ այսօրվա գաթաները։